պետությունում ջերմաշենի գտնող վարձազման պայմանավորված անտարային ուսական պարատներում հնարավոր հետևներից խուսափելու նպատակով ներքին գործերի նախարարության կրթված առաջությունը հորդորում է պահպանել հետային անվտանգության կանոնները, ըստ որի արգելվում է բարեր խարույկ դես չնախատեսված վայրերում մետր հարյուր լուցկի կամ չմարված ծխախոտի մնացորդ, այլև չորխոտ և խոզաններ, բաց տարածներում թողնել շշեր, ապակու կտորներ, թողնել քսայուղեր, բենզինով, կերոսինով և դրամար հեղուկներով ներդծված զաթեր։ Պահպանել հետային անվտանգության կանոնները,